Ճանապարհներին էի եւ անդադար այս տեսանյութերն էի նայում, դիտում էի, թե ինչ է կատարվում Մայրաթոր Սուրբ Էջմիածնի բակում, հարակից տարածքում։ Ուզում եմ վստահաբար, անկասկած, միանշանակ ասել, որ այսօր մենք մի մեծ հայրենայությունից ենք խուսափել։ Մի մարտի 1-ի պես բան կարող էր տեղի ունենալ, որովհետեւ պարզ այնտեղ առանց տարբերանշանների ինչ որ զինված մարդկանց խումբ կար, որ չգիտենք օլիգարխի խումբ էր թե ինչ էր։ Ոստիկանապետը անձամբ ասում է, չգիտեմ ովքեր են, որ ուղեկցում են, ովքեր են ուղեկցում, ինչ են ուղեկցում, ինչ են անում։ Եվ սա խայտառակություն է, ուզում եմ ասել, որ Փառք Աստծուն, այսօր այդ արյունայությունից մեր պետությունը, մեր երկիրը խուսափել է։ Այսօր եւս մեկ արձանագրում է եղել, որ ասում են կաթողիկոս չունի Հայաստանը, հստակ ֆիքսվել որ Հայաստանն ունի կաթողիկոս, Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին ունի կաթողիկոս, բայց պետություն չկա, որտեղ եթե պետություն լիներ, պետությունը չէր կազմակերպի այս արյունահեղության փորձը եւ պետություն լիներ, չէր լինի ոստիկանապետ, ոստիկանություն եւ ինչ որ մարդիկ, ովքեր չգիտեն թե ովքեր են, ինչ որ զինված մարդիկ, ասենք առանց տարբերանշանների, ինչ որ զինված բանդա, ինչա, զինված բանդա է գործում երկրում, ասենք այդ տիրադավներին էս կողմ են կոմատանում եւ մյուսը որ այդ տիրադավների հայտարարությունն ավելի երկար է կարդում, քան իրանց այդ հավաքի կազմակերպած իրենց այցելություններ։ Այսինքն մարդկանց հավաքի եք հրավիրը, դուք ուրիշ տեղ գնացել նստել եք, բա մարդ եք հրավիրե հավաքի։ Բա ուր եք դուք։ Սա աբսուրդ է ուղղակի։ Ես ոնց նայում եմ, ոնց բան եմ անում, ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել բոլոր քաղաքական գործիչներին, մարդկանց, քաղաքացիներին, ԶԼՄ-ներին, որ այս ամեն ինչը այս ձևով ավարտվեց եւ բայց ուզում եմ ասել, որ ժողովուրդ ջան, սա վերջը չի, այս ամեն ինչը դեռ նոր է սկսվել եւ պետքա պատրաստ լինենք։ Այս ամեն ինչը դեռ նոր է սկսվել, սա ձեով չի ավարտվելու եւ իրավապահ մարմինների առումով պետք է վաղը գոնե պետությունը հայտարարություն տարածի, եթե կա պետություն, թե ինչ զինված մարդկանց խումբը առանց տարբերանշանների մեր արկերի հաշվին այդ 6 տիրադավներին էս կողմ են կողմ տանում եւ ինչ հիմնավորմամբ, ինչ օրենքով, ով է տրամադրել, ինչ իրավասությամբ։ Սա ֆունդամենտալ հարց է ու շատ կարեւոր բան է, պետք է հասկանալ Արամ Սարգսյանի Հանրապետություն կուսակցության ներկայացուցիչներն ինչ կապ ունեն այդ զինված խմբի հետ։ Այսինքն եթե նրանք ԱԱԾ-ի հետ սերտաճած կառույց են, ուրեմն ընտրությունների իրավունք չունեն մասնակցեն։ Եթե ԱԱԾ-ն է այդ մարմինը, եթե զինված բանդա է, ուրեմն զինված բանդայի հետ են։ Պետք է հասկանալ, ասենք ինչ կապ ունի, էլի, ինչ էին իրանք անում։ Այսինքն Նավասարդ Կճոյանի հետևորդներն են այդ բանդայի մարդիկ, եթե բանդա են։ Եթե ԱԱԾ-ն, ԱԱԾ-ն դարձել է Նավասարդ Կճոյանի հավատքի հետևորդները, եթե նա ինչ որ հավատք ունի, այդ հավատքի հետևորդ է։ Ինչ է կատարվում, էլի, այս հարցերի պատասխանները ես հույս ունեմ, որ վաղը պետք է ստանանք։ Ուսումնասիրենք վաղը ավելի լայնածավալ ես կարձագանքեմ։ Լավ մնացեք ժողովուրդ ջան, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։